Bank yapıyan devam edecek. Ես առաջին հերթին այս ելույթին ընթացքում եմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովին իրենց այսպես ասենք անգերագնահատելի օժանդակության համար, որովհետև իհարկե մայր օրենք է եւ շատ մեծ ազդեցություն բնականաբար կունենա ոլորտի վրա եւ առանց այսպես ասենք ներգրավված եւ խիստ համագործակցող աշխատանքի այս օրենքը դժվար կլիներ ստանալ եւ ընդունել։ Նաեւ էլի մի անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն պատգամավորներին, որոնք ովքեր մասնակցել են օրենքի լավարկմանը, այդ թվում նաեւ Լիլիթ Գալստյանին, Արթուր Խաչատրյանին, Թաթեվ Սավետիսյանին, որովհետեւ իրենք էլ մեծ ներդրում են ունեցել օրենքի լավարկման գործում։ Այո, մենք կարծում ենք, որ այս օրենքը ունենալու է մեծ ազդեցություն ոլորտի վրա եւ այդ ազդեցությունը լինելու է դրական, որովհետեւ այն աշխատանքը եւ սա բխում է նաեւ մեր տնտեսական քաղաքականությունից, երբ մենք խոսում ենք բարձր որակի, բարձր ստանդարտի ծառայությունների մասին կամ ապրանքների մասին, բնականաբար զբոսաշրջությունը ևս մտնում է այդ բարձր ստանդարտների ապրանքի ապրանքների եւ ծառայությունների շարքում, եւ մենք բնականաբար շահագրգռված ենք, որպեսզի մեր ընկերությունները, այսպես ասենք, բազային ծառայություններ մատուցելուց անցնեն դեպի ավելի որակյալ ծառայություններ մատուցելու, որպեսզի կարողանան դրա դիմաց ավելի շատ գումար ստանալ եւ ավելի մեծ շահույթ ստանալ։ Եվ այդ առումով նաև մենք նաև վճռական ենք, որ այս օրենքի դրույթները հնարավորինս արագ դառնան մեր կյանքի մի մասը եւ ոչ միայն ներգնաց զբոսաշրջիկների, այլ նաև ներքին, այսինքն ինքներս մեր համար ունենանք լավ զբոսաշրջային միջավայր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։